Քայլենք, որ առողջ լինենք։ Առողջ ապրելակերպի այս քարոզչությամբ քաղաքի մուտքից սկսած պաստառներով քայլերթով դպրոցականները հասնում են Դիլիջանի կենտրոնական հրապարակ, որտեղ էլ ծավալվում են հիմնական գործողությունները։ Առողջ ապրելակերպը սովորություն այս կարգախոսով առողջապահության նախարարությունը Հայաստանի մանուկներ հիմնադրամի և Պարենի համաշխարհային ծրագրի գործակցությամբ այս տարի արդեն մի քանի մարզում իրականացրել է առողջ ապրելակերպի հանրային իրազեկման արշավ։ Տավուշը 6-րդն է։ 3 տարի առաջ սկսված ծրագիրը մեծացրել է մասնակցության շրջանակը։ Մինչև հիմա բոլոր արշավները միայն մարզերում ենք իրականացրել, իսկ այս տարի նաև Երևան քաղաքն ենք ընդգրկել։ Այս տարի մենք մասնագիտական թիմ ենք միացրել արշավներին, որպեսզի իրականացնենք արշավների գնահատում։ Նախքան արշավը դպրոցները պատրաստում են պաստառներ, որտեղ ներկայացնում են ինչ է առողջ ապրելակերպը իրենց ընկալմամբ, ամբողջ դպրոցի կոնցեպտն են ներկայացնում և շատ հետաքրքիր մտքեր են հնչում, երեխաները պաստառների վրա աշխատելուց ավելի խորն են կրթվում, սա ևս գիտելիքի կառուցման միջոց է։ Մարզի տարբեր բնակավայրերի դպրոցները ներկայացնող առանձին տաղավարներում դպրոցականները իրենք առողջ բաղադրատոմսով տարբեր ուտեստներ են պատրաստում և հյուրասիրում միջոցառման մասնակիցներին՝ ի նշան առողջ ապրելակերպի ևս մի կարևոր բաղադրիչի։ Պատրաստում ենք առողջ մրգային աղցան, որովհետև վիտամիններով հարուստ մրգեր կան իրա մեջ։ Առողջ ապրելակերպը, որ ապրում ես առողջ, սնվում ես առողջ, ունես առողջ ռեժիմ ու ապրում ես ճիշտ կյանքով։ Մարդաշատ էին նաև առողջ ապրելակերպի վարքագծերի ձևավորման 7 բովանդակային տաղավարները, որոնք երեխաներին իրազեկում են բոլոր բաղադրիչներին, ֆիզիկական ակտիվությունից մինչև մաքուր ձեռքեր և հույզերի կառավարում։ Մեր ծրագրային պատասխանատուներն ու մասնագետները իրենց թիմերի հետ այսօր այստեղ են և մյուս օրերը բոլոր մարզերում եղել են և կլինեն, որպեսզի կարողանան շատ այսպես բարձր մակարդակով փոխանցել արշավի մասնակիցներին ոչ միայն գիտելիք, այլ նաև հմտություն։ Մարզական մրցույթային խաղերով, երգ ու պարով ուղեկցված արշավի մասնակիցները այն ամենին, ինչ արդեն գիտեին առողջ ապրելակերպի մասին, հավելեցին ևս մի բաղադրիչ՝ լավ տրամադրությունը։ Քրիստինե Թորոսյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։